Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Կսկսի ուղևորություն թեպի պատմական 3000-ամյա Շամիրամի չրանցք։ Հալթրութի շրջանային բուժմիավորման մեջ բուժօգնության բաժին բացվեր է։ Թուրքիան գազադար կգառուցե Նախիջևանին գազ մատակարարելու համար։ Դինքի գնոց և հիմնադրամի փաստաբանին սպառնալու համար 2 անցի մեղադրանք առաջադրվեր է։ Հունիսի 14-ին կվերադեղադրվի Մայրդաջարի Քմբետի խաչը։ Մալաթյո մեջ փախվեր են 2 փեռնադար գնացք։ Լույս տեսերը Գոմիդասի Սուրբ Պադարակի ամերիկայի ամբողջական դարբերակի ցայնասկավարակը։ Արևմտյան Հայաստանի մեջ ներկայացվել է Ուրարդուի զարգացման միջանցք ծրագրի մրցույթի հայտը, որը պատրաստվել է Վան նահանգի Արդամեդի քաղաքապետարանի կողմէ, պատմական Շամիրամի չրանցքը միջազգային զբոսաշրջության առջև բանալու համար։ Գսկզի ճանապարհորդություն թեպի պատմություն ԻԹՄ-ի Սմենուայի չրանցքը, որը ուրարդացիները կառուցել են 3000 տարի առաջ դարաշրջանի ողոգման ճյուղի կարիքները բավարարելու համար։ Չրանցքը Արևմտյան Հայաստան և համաշխարհային չրաշինարարության գլուխգործոցներն է, ունի 51 կիլոմետր երկարություն։ Արդամեդին տեսլական ապահովելու նպատակով ստեղծված Ուրարդուի զարգացման միջանցք ծրագրի շրջանակներուն գլան մեծ ներդրումներ զբոսաշրջության ոլորտին։ Նպատակը թրված է իրականացնել այնպիսի աշխատանքներ, ինչպիսին են քայլուղիներու, նստավայրերու, հեծանիվներու ուղի, ճամբարային տարածքներ կառուցելը և շրջապատի բարեկարգումն ու կանաչապատումը։ Այն վերանորոգված, կահավորված և համալրված է անհրաժեշտ սարքավորումներով Լեռնային Ղարաբաղի մեջ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի առաքելության աջակցությամբ։ Արցախ պրեսի տեղտակիցի հաղորդմամբ տեղտակցի հետ զրույցի ժամանակ Արցախի Հանրապետության ԳԽՄ առաքելության տեղեկատվության բաժինի պատասխանատու Էթերի Մուսայելյանը մասնավորապես ասել է. Բաժամունքի ստեղծման նպատակն է Հալթրութի շրջանի բնակչությանը որակյալ անհետացկելի բուժօգնության դրամատրումը։ Այժմ ցաներ հիվանդներու վիճակը կարող է կարգավորվել բաժամունքի մեջ մինչև հիվանդանոց տեղափոխվելը։ Գարմիր խաչի միջազգային կոմիտեն բաժամունքին նվիրաբերել է շնչարական վերագենտանացման հավաքածու, թթվածնի խտացուցիչ գործիք, սրդային մոնիտորներ և այլ գործիքներ։ Թուրքական պետական Բոթաշ գազային օպերատորը գազադարի կառուցման մրցույթ հայտարարել է, որը բնական բարելիք պետք է մատակարարի Նախիջևանին։ Գազի մատակարարման այս նոր ուղին կսահմանափակե իրանական գազի վաճառքը Ադրբեջանին, և Անկարան կփորձե վերականգնել հարաբերությունները Միացյալ Նահանգներուն հետ։ Գտնվելով Իրանի և Հայաստանի միջև և գիսելով Թուրքիայի հետ աննշան սահման, Նախիջևանը երկար ժամանակ հույսեր կգաբե Իրանի բնական գազի հետ ինչպես ներքին չռուցման, այնպես էլ էլեկտրոէներգիայի համար։ Այս կայլը կհաջորդի Թուրքիա և Ադրբեջանի նախագահներու փետրվար ամսվա կատարած այն հայտարարությանը, որ անոնք ձրագրեր են արագորեն հետևել 2010 թվականին գործարկված գազադարի շինարարությանը, երբ առաջին անգամ ստորագրվեցավ համացայնակիր այն կառուցելու համար։ Բոթաշի հայտարարած մրցույթով գնահատեսվի այնպիսի գազամուղի կառուցել, որն անցնի 80 կիլոմետր Իգտիր քաղաքեն մինչև Նախիջևանի սահման։ Գազամուղի թողունակությունը 2 միլիարդ խորանարդ է, որը 4 անգամ կերազանցի Նախիջևանի պահանջարկը։ Ըստ հոդվածի նախագծման աշխատանքները 2021 թվականի սկիզբը պիտի ավարտեն, այն կնշանակե, որ գազամուղը կարող է գառուցվել ու կորցել 2022 թվականին։ Հոդված ամփոփությամբ կարող եք ընթերցել մեր գայքեչեն։ Հրանտին հիմնադրամի էլեկտրոնային հասցեին մահվան սպառնալիքներու բարունակող նամակներու ուղարկելու առնչությամբ կալանավորված 2 անցի նկատմամբ հարուցված քրեական կորձի քնությունը ավարտվել է։ Անադոլու կորձակալության հաղորդման Ստամբուլի հանրապետական թատախազության կողմէ Կասկադիալ Հուսեին Աթեշին և Էրսին Բաշկանին մեղադրանք առաջադրվեր է սպառնալիք ուղարկելու հոդվածով։ Հիմնադրամի աշխատակիցներեն 9 անձ այդ թիվին Դինքի գնոջ Ռաքել Դինքի և Փաստապան Ֆեթի Եչեթինը ջանցվեր են դուժող։ Հուսեին Աթեշը մայիսի 27-28-ին էլեկտրոնային փոստով, ապա ինստագրամյան հրապարակման դակտողած մեկնաբանությամբ 3 անգամ մահվան սպառնալիքներ ուղեր է հիմնադրամի աշխատակիցներու, փաստապաններու և անձամբ Ռաքել Դինքի հասցեին։ Անոր համարտադախազությունը 7 տարի 6 ամիսեն մինչև 26 տարի 3 ամիս ազատազրկում պահանջեր է։ Մույս Կասկադյալ Էրսին Բաշկանին 2 տարի 6 ամիսեն մինչև 8 տարի 9 ամսվա ազատազրկում կսպառնա։ Քրեական կորձը կքննի Ստամբուլի ընդհանուր իրավասություններու 50-րդ թադարանը։ Հունիսի 14-ին Գաթահայգե Սուրբ Էջմիածնի Դոնին Մայրաթորին դեղի կունենա երկար սպասված իրադարձություն։ ՆՍՕԴԴ Քարեքին երկրորդ ծայրակույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ կոչվի և կվերադեղադրվի Մայրդաջարի Քմբեթի Նորագերդ խաչը։ Խաչի հոծման և դեղատրման արարողությունը կարելի է դիտել ժամը 19:00-ին Մայրաթորի դեղեկատվական համակարգի Facebook-յան էջին և շողոքատ հեռուստաընկերության եթերով։ Այս մասին կհայտնի Մայրաթորի դեղեկատվական համակարգը։
Արևմտյան Հայաստանի Մալատյանը հանքի պատալգազի գազիկավարին մեջ փախվեր են երկու փեռնադար գնացք, մեկ հոգի զոհվեր է, իսկ երեքը վիրավորված։ Գործված մեկ անձի որոնումները կշարունակվին։ Հայտնի է, որ գնացքները կտեղափոխեին Հանքանույթ և Բինթյուղ, որոնց փախում են ետք վթարի վայրը կաշխատին շինարարական մեքենաներ։ Գենթատրվի, որ անհետ կորած աշխատագիծը մնացել է գնացքի ավերակներու տակ։ Թեպքի վայրը սպասող շտաբուխնության մեքենաներով երեք փրկվածները հոսպիտալացվել են։ Լատվիայի մեջ Հայաստանի Հանրապետության Դեսպանության նախաձեռնությամբ, կազմակերպմամբ և աջակցությամբ հունիսի 11-ին ամերիկյան Հանրահայտ Դելոս ընկերության կողմէ թողարկվել է Կոմիտաս վարտապետի Սուրբ Պատարագի համերգային ամբողջական դարբերակի ցայնասկավարակը, ի նշանավորում են մեծ կոմպոզիտորի և հոգևորականի 150-ամյակին։ Արմենպրեսին այս մասին հայտնեցին Լատվիայի, Լիտվայի և Էստոնիայի մեջ Հայաստանի Հանրապետության Դեսպանութենեն։ Ցայնասկավարակի թողարկումը եզակի այն առումով, որ առաջին անգամ դարբեր օդարացքի ներկայացումը ցիչներեն փակացած խումբը Լատվիայի ռադիոյի երգչախումբը գադարեր է, իսկ ետքը նաև ցայնագրեր է Կոմիտասի Բադարակի համերգային ամբողջական դարբերակը։ Նախագիծի նախապատրաստական աշխատանքները տևած է շուրջ 3 տարի։ Ցայնասկավարակի դեպողությունը 80 վայրկյան է։ Գրքույկի մեջ ներկայացված Կոմիտասի ֆոտոնկարները դրամատրվել են Երևանի Կոմիտասի թանգարանի կողմէ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար անսամբլ Գանու Յայլան փլելե ստեղծագործությունը։ Սանջուրը պախել է, ամեն ձերը ստանել է, շեք մազավոր աղջիկը, հելքս գլխես տարել է։ Ես ավլովակյան բողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։